Հոկտեմբերի 27-ի ոճրագործության պարագլուխ Նաիրի Հունանյանի եղբայրը ցմահազատազրկված Կարեն Հունանյանը դիմել է կառավարություն, խնդրելով իրեն ներում շնորհել եւ ազատ արձակել, թե երբ է խնդրագիրը ներկայացվել եւ ինչ հիմնավորումներ է նշել 1999 թվականին խորհրդարանում Հայաստանի ղեկավարության մի մասի սպանդին մասնակցած Հունանյանը Արդարադատության նախարարությունը չի հստակեցնում։ Իմյուրային սպանողը ինքն է եղել։ Իրենք տեղում վտանգեն ինչ ազատության մասին է խոսքը, ուր դուրս գան, ոնց կարող է տենց բան լինի, 23 տարի առաջ խորհրդարանում սպանված ազգային ժողովի փոխնախագահ Յուրի Բաղշյանի այրին անցած շաբաթ իր մտահոգությունն է փոխանցել Արդարադատության փոխնախարարին։ Նախարարությունը այս զրույցի մասին տեղեկատվություն չի տալիս, իսկ Անահիտ Բաղշյանի խոսքով փոխնախարարը իրեն հորդորել է չանհանգստանալ։ Ինքը ինձ հավաստիացրել է, որ չանանգստանամ եւ հորդորեց միանանգստացեք, ասի, բայց ես շատ անհանգիստ եմ ու այդ անհանգստությունս փոխանցում եմ նախարարին։ Հորդորից ես հասկացել եմ, որ բացառում են նման բան։ Յուրի Բաղշյանի այրին պնդում է նման ծանր հանցագործություններով դատապարտվածները չպետք է ներում ստանան։ Վերջում եմ ես, վերջում։ Առաջին իմ պետությունն է գլխատվել։ Ես որպես ուժող չեմ ասում, ես ասում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Պետությունը գլխատել են հանցագործները եւ ներման մասին խոսք լինել չպետք է։ Կարեն Հունանյանի խնդրագրին ըստ ներման մասին օրենքի պետք է պատասխանի վարչապետը։ Եզրակացնող խորհրդատվական բնույթ է կրում հանձնաժողովի, վարչապետը կարող է ընդունել, կարող է չընդունել առաջարկությունը։ Ներման խնդրագիր ներկայացնելու իրավունք ունի հանցագործության համար դատապարտված յուրաքանչյուր անձ, կապ չունի դա ցմահազատազրկման դատապարտված է, թե որոշակի ժամկետով ազատազրկման դատապարտված անձ է։ Արդարադատության նախարարության ներման հարցերով բաժնի գլխավոր մասնագետ Քնարիկ Մկրտչյանը պարզաբանում է, ցմահ դատապարտյալները եւս կարող են ներման խնդրագիր ներկայացնել։ Նրանց դեպքում այս հնարավորությունը տրվում է դատապարտման 15 տարին լրանալուց հետո։ Ներման խնդրագիրը կարող է դատապարտյալը ներկայացնել ինչպես նախարարություն, այնպես էլ նախագահի աշխատակազմ, վարչապետի աշխատակազմ։ Երբ որ ներկայացման նախագահի աշխատակազմ կամ վարչապետի աշխատակազմ, իրանք երրորդյա ժամկետում ուղարկվում են նախարարություն։ Անձնական գործը կազմում է Արդարադատության նախարարությունը։ Անձնական գործը մենք կազմում ենք, ուղարկում ենք վարչապետի աշխատակազմ, վարչապետի աշխատակազմը այնտեղ նայում է, քննարկում են, հետո ուղարկում է վարչապետի աշխատակազմը, ուղարկում է ներման հարցերի քննարկման հանձնաժողով։ Հանձնաժողովը քարտավորությունը իրականացնում է Արդարադատության նախարարությունը։ Առայժմ հայտնի չէ, թե որ փուլում է այս հարցի քննարկումը։ Ըստ օրենքի այն պետք է քննարկվի Արդարադատության նախարարի գլխավորությամբ գործող հանձնաժողովում։ Տարբեր գերատեսչությունների 10 ներկայացուցիչներ ուսումնասիրելով խնդրագիրը պետք է իրենց խորհրդատվական եզրակացությունը ներկայացնեն վարչապետին։ Եվ միայն գործադիրի ղեկավարն է եզրահանգում բավարարել խնդրագիրը, թե ոչ։ Ներում շնորհելու կամ այն մերժելու հրամանագիրը սակայն ստորագրում է Հանրապետության նախագահը։ Օրենքն ունի մի դրույթ, ըստ որի բացառիկ դեպքերում վարչապետը ներում շնորհելու կամ ներմաշնորհումը մերժելու մասին իր առաջարկությունը կարող է նախագահին ներկայացնել առանց հարցը հանձնաժողովում քննարկելու։ Արդյոք այս հարցով կա վարչապետի որոշում, կառավարությունից չպատասխանեցին, առաջարկելով գրավոր հարցում ուղարկել։ Հոկտեմբերի 27-ի ահաբեկչության գործով ցմահ ազատազրկված են հանցախմբի պարագլուխ Նաիրի Հունանյանը եւ եւս 3 հոգի։ 2018 թվականի հեղափոխությունից հետո իրավապահները քննում են հիմնական քրեական գործից անջատված մասը, փորձելով պարզել այդ ողբերգության կազմակերպիչներին ու դրդիչներին, սակայն 3.5 տարվա ընթացքում որևէ առաջընթաց չկա։ Գլխավոր դատախազությունը չի մանրամասնում, վերաբացված գործով հստակ է մեղադրյալների շրջանակը, թե ոչ։ Այսօր միայն փոխանցեցին, որ դեպքի ամբողջական հանգամանքները պարզելու, ինչպես նաեւ գործի բազմակողմ լրիվ և օբյեկտիվ քննությունն ապահովելու նպատակով կատարվում են դատավարական գործողություններ։ Հայտնի է նաև, որ դեռ տարի ու կես առաջ այս նոր գործով հարցաքննվել են ինչպես հանցախմբի պարագլուխ Նաիրի Հունանյանը, այնպես էլ նրա հետ բանտում գտնվող եղբայրն ու մյուս 2 դատապարտյալները, ընդհանուր առմամբ մոտ 1 տասնյակ մարդ։